Դե գիտեք Հայաստանում ինչա կատարվում, ավելի քան պարզ է ռեժիմը այս ամբողջ տարիների ընթացքում իր ռեպրեսիոն համակարգը պարբերաբար օգտագործելով, իշխանական լծակները միահեծան օգտագործելով, նաև ճնշում գործադրելով իրավապահ համակարգի վրա, իրեն համար ոչ ցանկալի մարդկանց ապօրինաբար ազատազրկման եւ դատապարտում եւ նաեւ գիտեք որ սրբազան հայրեր, քաղաքական գործիչներ, հասարակության տարբեր շերտերի ներկայացուցիչներ, քաղաքակտիվիստներ, լրագրողներ անազատության մեջ են եւ անազատության մեջ են մեկ միայն պատճառով, որ քննադատել են, որ իրենց սուր խոսքով, իրենց սուր ելույթներով անհարմար իրավիճակ են ստեղծել իշխանությունների համար եւ բոլոր այդ մարդկանց ապօրինաբար քրեակատարողական հիմնարկներում է պահում քիչ չէ, այդ մարդկանց իրավունքներն են խախտված, կեղծ զայնագրություններ, կեղծ քրեական գործեր, շինծու մեղադրանքներ, կարովի ինչ-որ նյութեր, մեկ խոսքի համար մարդուն ազգային բարերարին, սրբազաներին ես քիչ առաջ նշեցի եւ այս ամեն ինչը լուր տարբեր միջազգային կազմակերպությունների արևմուտքի ուրեմն պետությունների էլի լուր համաձայնությամբ եւ մենք այսօր այստեղ ենք մեր բողոքի ձայնը բարձրացնելու, ասելու որ Հայաստանը կիսավտորիտար ռեժիմից դառնում է բռնապետական ռեժիմի բնորոշ ամբողջ գործիքակազմը օգտագործվում է քաղաքական այլախոհների դեմ եւ այս ամեն ինչը անհանդուրժելի է եւ աչք փակել եւ այս ամեն ինչի հետ հաշտ լինել եւ ինչ որ չափով նաեւ իրենց լուր համաձայնությունն է նաեւ այդ վերնշածի որ բերում է նաեւ հասնում է մեզ այս վիճակին Պարոն Դանիելյան, երեք Արդարադատության նախարար Սրփոյի Գալյանը ասուլիսում հայտարարում էր, որ Հայաստանում չկան քաղբանտարկյալներ եւ ասում էր պետք չէ քողարկվել քաղաքական հայացքների քողի տակ եւ հանցագործություն անել, եթե դու հանցագործություն ես այլ կապ չունի եպիսկոպոս ես, ուսուցիչ, թե քաղաքական գործիչ, ինչպես կգնահատեք այս հայտարարությունը։ Ինձ համար հանցագործ են համարում բոլոր նրանք, որոնք որ դեմ են իշխանություններին, որոնք որ սուր իրենց խոսքով անհարմար իրավիճակի մեջ են դրել։ Իրենց համար հանցագործ են բոլոր այն մարդիկ, որոնք իրենց քաղաքական կուրսի հետ համաձայն չեն։ Արցախի հանձնումից սկսած մինչև ներքաղաքական իրավիճակի հետ կապված։ Եվ եթե հայտարարում է, որ չկան, ուրեմն կամ ստում է, կամ վախենում է, ասի այն իրականությունը ինչ որ կա, որովհետև գիտենք այն հայտնի խոսքը, որ կառավարությունը ես եմ եւ որևէ մեկը իմ կարծիքին հակառակ այլ կարծիք արտահայտելու իրավունք չպետք է ունենա։ Ինչա ձեր կարծիքով Սրփոյի Գալյանը կամ մեկ ուրիշը կարող այդքան համարձակություն ունենա, որ գնահատական տա կամ կարող է այդքան համարձակություն ունենա քաղաքական որոշումներին, հրահանգներին դեմ գնալու։ Եթե մի երկրում արդարադատության համակարգը որոշվում է SMS հաղորդագրություններով կամ իրավապահ համակարգը առաջնորդվում է SMS հաղորդագրություններով, ինչ արդարադատության մասին կարող է խոսքը լինել։ Եթե մի երկրի ղեկավարը շրջափակում է դատարանները եւ դատավորների բազմաթիվ տեսանյութեր կան, բռնություն է գործադրում, հետո ասում, գիտեք ինչ Հայաստանում վնգստացող դատավորներ են եւ այլն եւ այդպես շարունակ։ Այսինքն արդարադատության մասին կարող է խոսքը լինել։ Եթե բոլոր պաշտոններին նշանակվում են կոնկրետ իրենց կուսակցության ներկայացուցիչներ, ուժային կառույցների ղեկավարներ, այլ ուրեմն ինստիտուտների ղեկավարներ, մի երկրում միահեծան իշխանություն է։ Միահեծան մեկ անձը որոշում է ինչ պետք է լինի եւ այն հայտնի արտահայտությունը, որ ուսապարկերի հետ կապված խոսում եմ մի բանի մասին դուք որևէ մեկը չեք կարող իմ կարծիքին հակառակ կարծիք ունենալ որովհետև հաջորդ վարքյանին այդ մարդը կազատվի աշխատանքից Ինչ եք կարծում գալիք ընտրություններով հնարավոր կլինի այս ամենի վերջը դնել Ես կարծում եմ որ բոլոր հնարավորությունները մենք պարտավոր ենք օգտագործել
որպեսզի այս իշխանություններին հեռացնենք, որովհետև դա բխում է հայ ժողովրդի շահերից։ Կլինեն էլեկտորալ պրոցեսներ, այլ պրոցեսներ, անպայման այդ պրոցեսներին մեր քաղաքացիները ակտիվ մասնակցեն, եթե ուզում ենք ունենալ հայրենիք, պետություն, նորմալ իշխանություններ, նորմալ զարգացող երկիր, նորմալ ինստիտուտներ, որոնք որ այդ ինստիտուտները կաշխատեն ոչ թե իշահ գործող ռեժիմի, այլ իշահ մեր ժողովրդի։ Եվ այդ առումով անչափ կարևոր է բոլոր այն գործիքակազմերը, որ կան ընդդիմության ձեռքում եւ բոլոր այն պրոցեսները, որ հետ այսու կհաջորդեն։